Ջերուցման սեզոնն ավարտված է, բայց Գյումրու մանկապարտեզներում գազի վառարանները դեռ տեղում են, դրանք նույն դիրքում կմնան մինչ ջերուցման նոր սեզոնի բացումը։ Լիաննա մանկապարտեզում գրեթե ամբողջ շենքն է ջերուցվում այս տարբերակով։ Տարիների ընթացքում բազմաթիվ շենքային խնդիրներ ունենք մանկապարտեզում։ Ամենահրատապ խնդիրներից մեկը լոկալ ջերուցման անցկացման խնդիրն է, որը այսօր գերխնդիր է դարձել մանկապարտեզի համար։ Մանկապարտեզում լոկալ ջերուցման համակարգ եղել է, սակայն 88-ի աղետից հետո այնայլևս չի շահագործվել։ Ինչպես մյուս նախակրթարաններում, այնպես էլ այստեղ տակացնելու համար վառարանների տարբերակն է ընտրվել։ Տեղային վառարանների ժամանակը մենք ննջասենյակը և խմբասենյակը առանձնացված են, և տվյալ դեպքում երեխաները մեկ տեղում են և պարամունքներին անցկացնում և քնում, և որի ժամանակ խիստ վտանգավոր է միևնույն տեղում գտնվել վառարանը և միևնույն տեղում երեխաները քնեն, անցկացնեն ամբողջ օրը։ Բացի դրանից նաև խանգարում է մեր ուսումնական պրոցեսին, քանի որ տեղը արդեն տարածքը շատ փոքր է և մենք չենք կարողանում ապահովել երեխաներին աշխատանքային կենտրոններով ուսումնական պրոցեսը, որից շատ է դժվար։ Տարիների ընթացքում երկու սենյակում հաջողվել է ջերուցում անցկացնել, բայց անհրաժեշտություն կար ամբողջ շենքը ջերուցելու, քանի որ ջերմաստիճանների տարբերությունը շենքի քայքայման պատճառ է դառնում։ 2011 թվականին մանկապարտեզում անցկացվելու է ՍՆՏ-ի պետական տեսչության կողմից պլանային ստուգում, և որի շրջանակներում դրվել են հանձնարարականներ, և այդ մանկապարտեզում առկա անհամապատասխանությունները վերացնելու համար։ Մանկապարտեզի տնօրենը դիմել է համայնքի ղեկավարին առաջարկով, որ ֆինանսական միջոցներ տրամադրվի ջերուցման համակարգի անցկացման համար, պահեստային հատվացի վերանորոգման ու սպասքի թարմացման համար։ Դիմել ենք համայնքի ղեկավարին, որպեսզի մեզ աջակցի գումարով կարողանանք որոշակի չափով լուծել և ջերուցման համակարգի, և պետական տեսչության կողմից տրված հանձնարարականների խնդիրները։ Գյումրու ավականին գումար կհատկացնի նաև Գյումրու ծիածան մանկապարտեզին, 211,000 դրամի շրջանակում նախատեսվում է գազի ազդանշանային համակարգը փոխել։ Նախկինում չենք ունեցել, խոհանոցում տեղադրել ենք անցյալ տարի, իսկ խմբասենյակներում ծխատարներ ունենք բացված, բայց այս տարի անպայման պետք է, որ ապահովենք անվտանգության համակարգով ազդանշանային, որպեսզի թունավորումներ չլինի, որը շատ կարևոր է երեխաների համար։ Ծիածան մանկապարտեզը գործում է տնակային պայմաններում, 120 երեխա է հաճախում հաստատություն։ Ջերուցման համակարգ անցկացնելու ծրագիր այս մանկապարտեզի հետ կապված ևս եղել է, սակայն հաշվի առնելով այն, որ կառույցը տնակային է, ծրագիրը կյանքի չի կոչվել։ Քանի որ տնակային է, ցանկալի էր, որ լիներ լոկալ ջերուցում, Կարիտասի օգնությամբ ուզում էինք, որ որոշ խմբերում տեղադրվի, բայց չգիտենք, քանի որ տնագային է, սպասում ենք, որ նոր մանկապարտեզ կունենանք, դրա համար տարիներ շարունակ հետաձգել ենք այս հարցը, մտածելով, որ կարող են նոր մանկապարտեզ կառուցվի, դրա համար չենք ունեցել։ Գյումրիում մանկապարտեզների խնդիրներն այսքանով չեն լուծվի, մի շարք մանկապարտեզներ դեռ շենքային լուրջ խնդիրներ ունեն, իսկ որոշ մանկապարտեզներ էլ դեռ տնակների մեջ են, խնդիրների լուծման ուղղությամբ ռազմավարություն է մշակվում։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր